Դավոսում պաշտոնապես առաջարկվեց եւ փաստորեն սկսեց իրականացվել Թրամփի այլ նախագիծը՝ Խաղաղության խորհուրդ, որտեղ հրավիրվեցին Փաշինյանը եւ Ալիևը։ Եւ եթե մենք նայենք այս տրամաբանության մեջ, մենք կտեսնենք, որ Խաղաղության խորհուրդը շատ նման է Իսլամական լիգայի կամ, եթե ցանկանաք, Եվրասիական, ասենք, տնտեսական խորհրդի կազմին, որովհետև այնտեղ Թուրքիայից մինչև Պակիստան, Կենտրոնական Ասիայի երկրներն են եւ զարմանալիորեն այնտեղ հայտնվում է Հայաստանը Միացյալ Նահանգների հետ միասին։ Եւ ես չեմ կիսում այդ հրճվանքը այդ կապակցությամբ, ինձ թվում է, որ մեզ հերթական անգամ ականջից բռնած բերում են մի նախագծի մեջ որպես օբյեկտ, որպես գործիք, այլ ոչ թե որպես քաղաքական գործոն եւ քաղաքական սուբյեկտ։